Վայ, սրա հետ։ Աշքից բան չի երևում։ Վայ, Աստված ջան։ Տենաս սիրտս ինչի՞ է կախ, տենաս ինչի՞ եմ սենց վատ, ես չեմ կարողանում հասկանամ։ Սիրտս այնց արագ աշխատում, ինձ թվում է, հեսա ինֆարկտ կստանամ։ Կարող է սխալ եմ անում։ Ունեմ, չունեմ, մի հատ մինուճար աղջիկ ունեմ։ Էդ էլ հո Նինա։ Ախ, Նինա, Նինա, դու որ օրն էի սենց մենակ հապճեպ որոշում կայացրել, որ այսօր ես կայացնում։ Արտուրս դե չէր, կգար կարգին շնորհքով կորոշեք։ Չէ, դու միանգամից պիտի համաձայն լինեիր։ Էս ինչ է, ես հագնողը չեմ։ Մարդ չի մամ ինչ հագնի։ Ինչ անի, վայ Աստված, խեմ սենց ես, ասա Արտուր, ինչ կլինի որ գար մի սամոլյոտի տոմսեր առնում էր գալիս էր ու վերջանում էր գնում էր։ Հիմա Նինան մենակով պիտի գնա ու նշան դրեք խաղացնի։ Չգիտեմ ինչ անեմ։ Կարող է երջանկությունից ցնդել եմ այ մարդ։ Բայց Ժորիկ ինչ երջանկություն։ Հեչ երջանկության նման չի, կլոր մլոր։ Այ Գեորգին իսկական երջանկություն է։ Այո, լուսաթող, սիմպատիչնի։ Այ տենց այլ էլ մտաղեմ, չէ, Ժորիկի նման կլոր մլոր։ Մամ, այդքան խոսալու փոխարեն ավելի լավ է գաս ինձ օգնես։ Հետաքրքիր աղջիկ ես։ Մեկը լինի ինձ օգնի։ Հələ վիճակս նայ, էսի շնորհքը, որ ես գնում եմ նշան դրեք։ Չէ, ինչ որ փոփոխություն ա պետք, ինչ որ նոր բաներ ա պետք։ Էսի սիրտս հեչ լավ չի, Լիլիա ջան, ինչ անեմ, չգիտեմ։ Ոչ մի տեղ չի օգնում, ոչ մի բան չի օգնում։ Ախր սենց հապճեպ որոշումներ պետք չէ կայացնել։ Ախր Արտուրը պիտի գար, մենք ինքնագլուխ, մեր աղջիկ ենք, տնգ ուր գնանք, նշան դրեք։ Մամ, հիմա ինչը քո սրտով չի։ Ուֆ, չգիտեմ, Լիլիա ջան, չգիտեմ ինչը սրտովս չի, բայց հաստատ մի բանը սրտովս չի։ Մտածում եմ, կարող է Ժորիկի տեղը, ասենք, գրաբուսով փեսա չլիներ, ավելի բորշով փեսա լիներ, ասենք։ Շատ դրա անունը մոռացա, տավտոյի։ Մամ, երևի ուզում էիր ասեիր ավելի հարուստին, չէ՞։ Ինչ կապ ունի հարստությունը, կարող է ես էի ու Անուշային էի սիրում։ Սև Անուշա կբերեմ գլխիդ, անուղեղ։ Այ մեր օրերում բալես հարստությունը դու չես հասկանում, որ ինչքան մեծ կապ ունի։ Այ հեսա որ ամուսնանաս, երեխաներ ունենաս, այդ ժամանակ Նինան կգա աչքիդ դեմը։ Հարստությունը չգիտես ինչ մեծ կապ ունի։ Ուֆ, մամ, մեկա չեմ հասկանում, արի օգնի, հա ուշ ա։ Դե գշտացրի սիրելի, ուշա հա ուշա։ Դու չես հասկանում, որ այսօր մենք ամենահարգարժան մարդիկ ենք այնտեղ։ Մենք պետք է շլացուցիչ լինենք։ Ինչ որ նորություն։ Ես այս շորով կոնկրետ նշան դրեղ գալացողը չեմ։ Բայց Նինա, չէի սպասում Արտուրը գար, հետո նշան էիր։ Ինքնագլուխ Նինան որոշում պիտի կայացներ։ Ոնց կլիներ։ Էս էլ չեմ հագնի։ Շատ ճոխ բան ա պետք այսօր, շատ ճոխ։ Եթե շոր չունենամ, չենք գնա։ Վсё, հետաձգում եմ նշան դրեքը։